Ողջույն սիրելիոն կնդիրներ։ Հերթական տեսանյութը նվիրված արմ պատրիոտ սպորտարշավական ակումբի կողմից կազմակերպող արշավներին։ Այս անգամ հայոց հեքիաթային ճանապարհները մեզ ուղեկցում են դեպի գեղատեսիլ և կախարդական Տավուշ աշխարհ, մասնավորապես Հով գյուղ, որտեղից էլ կսկսվի վերլեռնագնացությունը դեպի ապակի քար լեռնագագաթ։ Արմ պատրիոտ ակումբի կողմից կազմակերպող անհատական և խմբային արշավներին կարող եք մասնակցել ծանգարելով նշված հեռախոսահամարներով կամ այցելելով մեր Instagram-յան, Facebook-յան կամ Telegram-յան էջ։ Հղումները նկարագրությունների բաժնում։ Բախտում եմ ձեզ հաճելի դիտում։Կալերը գտնվում է Հով գյուղից 1.5 կիլոմետր արևելք, Դիլիջան ազգային պարկի տարածքում։ Լերը այլ կպամանում են նաև աբեղաքար, բարձրությունը 1651 մետր է։ Վաղեցնում է աստև գետի վերին հոսանքի ավազանը, բավաքարի արևելյան, Միափորի հյուսիսարևմտյան և Արեգունի լեռնաշղթայի հյուսիսարևելյան լանջերը, մոտ 24,000 հեկտար տարածություն։ Գագաթ տանող ճանապարհը լի է գեղեցիկ տեսարաններով։ Հարուստ բուսական աշխարհով հատվածին հաջորդում է Ծառախիտ անտառային մուգական հատվածը։ Այստեղ անտառներն առաջին կարգի են, իսկ ազգային պարկի բուսաշխարհն ընդգրկող 902 տեսակ ծաղկավոր բույսերից 40-ը հազվագյուտ։ Ներնակագատ տանող արահետը պարզապես հիացրեց մեր արշավականներին իր հրաշալի տեսքով, իսկ լեռան գագաթից բացվող տպավորիչ տեսարանները վերստին են գծեցին հայոց լեռնաշխարհի բիբլիական լինելը։ Դարձի ճանապարհին այցելեցինք նաև Հովքի բնակիչների կողմից խաչ կոչվող սրբավայր, որը հայտնաբերել են 4 տարի առաջ։ 90 քառակուսի մետր զբաղեցնող կիսավեր վանքը եղել է հողի հաշվերտի տակ։ Այս հրաշքը ըստ մասնագետների ունի 13-րդ դարի թվարկություն, սակայն որքան է մնացել հողի տակ և ինչ պատմություն ունի, դեռ պետք է բացահայտել։ Վերջում հաճելի և ավանդական հյուրասիրություն, որի համար շնորհակալություն ենք հայտնում Տիկին Իրինա Իշխանյանին իր հյուրատանը մեզ հյուրընկալելու համար։ Շնորհակալություն նաև Վլադիմիր Բալասանյանին այս արշավային օրը մեզ ուղեկցելու համար։ Որպես շնորհակալության նշան մեզ միշտ ուղեկցող հայոց դրոշը նվիրեցին Տիկին Իրինային։ Մի փոքր ծննդյան շնորհավորանքներ մեր արշավի մասնակիցներին։
սիրեք այ հողը եւ ճիշտ գնահատեք այս հողի ամեն մի թիզը։ Չէ՞ որ դուք սերում եք այս հողից, այն հավերժական արմատից, որ կոչվում է Հայաստան։